Եվ այսպես ուշագրավ տեղեկատվություն ենք ներկայացնում բացառիկը, որը հայտնվել է ադրբեջանական որոշ լրատվականներում եւ սոցցանցերի օգտատերեր տարածել են։ Սա ադրբեջանցի գերիներից մեկի ծնողը, կոնկրետ չի նշվում թե որ մեկի ծնողը, դիմել է ամբողջ Ադրբեջանին եւ Հայաստանին, խնդրելով նախ իր որդուն, որպիսի անվտանգ վերադարձնեն Ադրբեջան, իհարկե խնդրանքները շատ քիչ է, եւ հետո ինչ ասել ինքը, ասել է հետեւյալը. «Այս պատերազմը ոչ Հայաստանին է պետք, ոչ էլ Ադրբեջանին. Մենք պայքարում ենք մի հողի համար, որտեղ որ տարիներ շարունակ հայերը եւ ադրբեջանցները ապրել են խաղաղության մեջ, միչեւ որ մեր մեջ չսկսեցին կոնֆլիկտներ առաջանալ երրորդ պետությունների կողմից կազմակերպված»։ Սա բնականաբար շխորթային միություն Ռուսաստանի Դաշնությանն է տվյալ ադրբեջանցու հայրը, մեղադրում, որ մենք խաղաղ ապրում ենք, եկան, մտան մեր մեջ, խառնեցին, տարածքներ բաժանեցին ու մենք իրարից նեղացանք։ Ադրբեջանցի գերի հայրը նաև ասել է հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանը տոնեց իր 20 թվականի հաղթանակը եւ ինքը զարմանում է, թե ինչու է մինչեւ այսօր Ադրբեջանը ճնշումներ գործադրում Հայաստանի վրա, ասելով հետևյալը, նաև շեշտել է տվյալ ինֆորմացիան, որը իր տղան է իրեն փոխանցել Ադրբեջանի բանակային ծառայողը, ասել է հետևյալը, որ ամեն վարկյան իրենց սպահում են տագնապային ռեժիմի տակ, որ հենց Բաքվից եկավ հրաման, որ հարցակվում ենք, կրակում ենք կամ դիվերսիա ենք անում, իրենք դրան պատրաստ լինեն, իրենք պահվում են այդ տագնապային ռեժիմի տակ, ամբողջ զորքը չի կարողանում 20 թվականից մինչև այսօր ֆիզիկապես ու հոգեպես դիմակայի այդ դժվարությանը, եւ դրա համար էլ բանակում սկսվում է կոնֆլիկտներ, բանակում սկսվում են թույլ եւ ուժեղներ խաղալ, ովքեր դիմանում են ուժեղներն են, եւ ովքեր չեն դիմանում այդ ուժեղների կողմից ենթարկվում են նվաստացումների, նաեւ նվաստացնում են զինվորներին սպայական անձնակազմը գեներալներից բռնած մինչև ամենաստորադասներ, զինվորներին ստորացնում են, ովքեր որ մեկ վարկյան փորձում են շունչ քաշել, ու ադրբեջանցի գերի հայրը մեղադրում ադրբեջանի իշխանությունների, որ բանակում խնդիրները ծագում են, որովհետև Ալիևը որոշել է տագնապած վիճակում պահի բանակը, նոր հարցակում է ուզում կազմակերպի կամ չգիտենք ինչի դեմ է պայքարում, եւ հետեւաբար ադրբեջանի ժողովուրդը գտնում է, որ Լեռնային Ղարաբաղում տարած իրենց հաղթանակը գոնե պահելու համար պետք է գնալ խաղաղության ճանապարհով եւ այլևս նոր զոհեր չտալ, որովհետև եթե դու կրակում ես, հարցակվում ես, հետո ասեց, որ Հայաստանը չի կրակելու, հայ դիպուկահարները կարողացել են Ադրբեջանին պատճառել շատ լուրջ մարդկային կորուստներ, որովհետև տղաները նստած, դիրքավորված, հետևել են այդ կոնֆլիկտին, պահը եկել է, սկսել են հերթից սրանց վրա, կրակ բացել ու հերթով փռվել են գետնին ադրբեջանցները։ Այդ ադրբեջանցները մեղք չունեն, որ իրենց իշխանությունները իրենց դրդում են սադրիչ գործողությունների, բայց իրենք պետք է հասկանան հետևյալը, հայի հողի վրա ոտք դնողը իր ոտքը կկորցնի հավիտյան։ Սա ամբողջ ադրբեջանցի ժողովուրդը թող իր ականջին օղ անի։ Ինչպես Լեռնային Ղարաբաղը ազատագրվել է, այն երկրորդ էլ, երրորդ էլ անգամ կարող է ազատագրվել, այստեղ կասկած չկա, Հայաստանի Հանրապետությունը ուժեղ է, քան Ադրբեջանը, Հայաստանի Հանրապետությունը 10 միլիոն է, իսկ Ադրբեջանը 9 միլիոն, մենք Սփյուռքին հաշվում ենք մեր բնակչությունը, որովհետև Սփյուռքը, եթե իրեն հայ է համարում, եթե գիտի, որ Հայաստանը վտանգված է եւ ինքը կարող այլևս տուն չունենա, Հայաստան չունենա եւ դառնա ուղակի անհայտ քոչվոր մեկը, ինքը պետք է գա ու Հայաստանի համար պետք է անի ամեն ինչ։ Եվ այսպես ուշադրություն հրատապտակակատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է եւ շատ հետաքրքիր։ Երեք տեղի ունեցած ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացումը Երևանում իհարկե սկանդալով ավարտվեց, եւ Երևանում այրվեց Ադրբեջանի դրոշը հենց եվրոպական միջոցառման բացման արարողության ժամանակ, որը նաև հիստերիայի մեջ է գցել ամբողջ Ադրբեջանը, ադրբեջանական իշխանությունները, լրատվականները ամբողջությամբ տարածում են այդ ամեն ինչ ու փորձում են հայ ժողովրդին մեղադրել,
որ հայերը այսպես են մեզ վերաբերվում, թող տեսնի Եվրոպան, եւ փորձում են հայ ժողովրդին եվրոպացների առջև ներկայացնեն վայրի ցեղ։ Եվ մենք այս պայդրությամբ պետք է կանգնենք ու ասենք, վայրի ցեղը նրանք են, ովքեր որ փակել են Լաչինի միջանցքը, թողել են մի ամբողջ այս ժողովրդի բախտիկը մահաճույքին շրջափակման մեջ եւ ամեն վարքյան նրանց սպառնումը, ցեղասպանությունը, եւ այս օրերին էլ, երբ եւ այս օրերին էլ, որ Երևանում պետքա տեղի ունենար մրցումը, դիվերսիոններ թափանցում են գործում Հայաստանի տարածք, սպանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, խլում նրա հեռախոսը եւ այդ հեռախոսով մտնում ուղիղ եթեր, ասում, որ իրենք գլխատել են 400 հայերի եւ իրենք Ադրբեջանի հերոս են։ Սրանց նմաններին այսպես պետքա իհարկե դաստալ, բայց չեն գտնում, որ ճիշտ էր եվրոպական միջոցառման ընթացքում այժել Ադրբեջանի դրոշ։ Հայաստանի Հանրապետության շատ տարածքներում այսօր շատ տեղերում տեղադրված է Ադրբեջանի դրոշ, որ չպետք է լինի այդտեղ այդ դրոշը, եւ հերոսությունը իրականում նա է, երբ Ադրբեջանի դրոշը հեռացնես քո հողի վրայից, այլ ոչ թե եվրոպական միջոցառումից։ Իհարկե, սա ամեն ինչը թողեց իր դրական էֆեկտը, ադրբեջանցները հավաքվեցին ու հետ են դառնում արդեն Բաքու, ինչու է սա դրական, որովհետև սպորտը, սպորտում ամեն ինչ հնարավոր է, եւ հնարավոր է ադրբեջանցներից մեկը հաղթեր, եւ Հայաստանում բարձրացվեր Ադրբեջանի դրոշը, Ադրբեջանի օրներքը հնչեցվեր, ինչը որ եւս նվաստացուցիչ կլիներ հայ ժողովրդի համար։ Այս առումով մենք տվյալ Ադրբեջանի դրոշ այժողին շատ գոհ ու շնորհակալ ենք, որ նրա շնորհիվ այսօր, եթե դրոշը այրեց, դա քննադատանքի արժանի է որոշ առումներով, բայց չենք կարող քննադատել այն, որ նրա շնորհիվ ադրբեջանցները հետ դառան Բաքու, եւ նրանց օրներքը, նրանց դրոշը այստեղ չի լինի, եւ երբեք էլ մենք դա չենք կարող թույլ տալ անկախ ամեն ինչից։ Եվ եթե մեզ եվրոպացները մեղադրում են, թող այդ եվրոպացները շատ լավ իմանան հետևյալը, որ այսօր, եթե ռուս-ուկրաինական պատերազմը, Ռուսաստանի Դաշնությանը ֆուտբոլի ֆեդերացիան արգելեց մասնակցել աշխարհի առաջնությանը, Ռուսաստանի Դաշնությանը արգելում են մասնակցել մի շարք սպորտային միջոցառումների, մի խոսքով իրենք Ռուսաստանը կտրել են աշխարհի վրայից, մենք էլ Ադրբեջանն են կտրում աշխարհի վրայից, որովհետև մենք չենք կարող Ադրբեջանին ընդունել Եվրոպայի անդամ պետություն, եւ Եվրոպայի այս միջոցառումների ժամանակ, որը տեղի ունենում Հայաստանում, չի կարող հնչեցվել Ադրբեջանի օրներք եւ վերջ։ Բայց